պատկերված, լավ արա, թե վատ արա։ Հիմա ինձ ասեք, այս արևները ինչպիսին են։ Մեկը բարկացած է, իսկ մյուսը ուրախ է։ Հիմա տեսեք, բոլոր լավ արարքները մենք կհավաքենք ո՞ր արևի վրա։ Ուրախ, ապրես, իսկ վատ արարքները, բարկացած, այո, կհավաքենք այս արևի վրա։ Այստեղ քաշում է մազերը, դա լավ արարք է։ Ոչ, որտեղ պիտի դնենք։ Վատ, այո, բարկացած արևի վրա։ Ու Անիկը կդնի բարկացած արևի վրա։ Ու այդպես բոլորս, իսկ մենք մյուսներս ձեզ կլսենք, լավ։ Ես սկսեցինք, Անի։ Շատ գեղեցիկ իրար հետ ընկերներով խաղում են, չէ, առանց իրար նեղացնելու։ Դե ասա։ Ընկերները խաղում են իրար հետ։ Շատ ապրես, աղջիկը իրեն օգնում է։ Իսկ դա լավ արարք է, թե վատ։ Լավ։ Լավ արարք է։ Ո՞ր արևին պիտի դնենք, Դավիթ։ Այո, ապրես։ Ահա։ Այո, տեսեք, տղան ընկել է, այս մյուս ընկերը օգնելու փոխարեն կանգնել ծիծաղում է։ Դա լավ արարք է։ Որտեղ պիտի դնենք։ Որտեղ պիտի դնես, Ամալի։ Այո, կեց։ Ինչ է անում աղջիկը։ Աղջիկը մայրիկի համար ծաղիկներ է հավաքում։ Այո, բայց հələ տեսեք ինչ գեղեցիկ է հավաքում, առանց տրորելու, առանց նեղացնելու ծաղիկների, շատ գեղեցիկ հավաքում է, չէ՞։ Իսկ դա լավ արարք է, թե վատ արարք։ Լավ արարք, ինչ են անում, ցույց տուր նկարը ընկերներին, որ իրանք չգան մտնեն նկար։ Ահա, ահա, ինչ են անում, դե ասա։ Այդ մեծ տղան փոքր տղային հրում է։ Կեցես, մեծ տղան փոքր տղային հրում է։ Իսկ դա լավ արարք է։ Ոչ, ո՞ր արևին ենք դնելու։ Ապրես, կեցես։ Ասա, Գևորգ, դու ասա։ Խաղալիքներով նախում է ջղայն ու կռվում է։ Ահա, այո, կռվում են, չէ՞, մեկը տխուր է, մեկը բարկացած է ու խաղալիքի վրա կռվում են։ Նա ասում է, ես եմ ուզում խաղամ, նա ասում է, ես եմ ուզում խաղամ։ Պետք է շատ։ Չէ, պետք է ուղղակի հարցնելով գեղեցիկ իրար ձեռքից վերցնել ու խաղալ, չէ՞, այսինքն սա ինչպիսի արարք է։ Այո, վատ արարք է, դնում ենք բարկացած արևի վրա։ Դու ասա, գեղեցիկ։ Ահա, իսկ դա լավ արարք է, կռվելը, բղավելը։ Ոչ, ո՞ր արևին ես դնել։ Այո, կեցես, դե մի քիչ։ Իրանք իրար ջրել են։ Այո, ինչ ջերմ, ուրախ, իրար գրկել են։ Իսկ դա ինչպիսի արարք է։ Լավ։ Կեցես, լավ արարք է։ Ո՞ր արևին ենք դնելու։ Բարի։ Ուրախ, այո։ Հիմա դու ասա, սիրուն։ Կատուի վրա տղան ջղայնացել է։ Ահա, նեղացրել է կատվին, չէ՞, կենդանու վրա ջղայնացել է, նեղացրել է։ Իսկ դա լավ արարք է։ Իսկ մենք ի՞նչ պիտի անենք կենդանիներին։ Պետք է սիրենք։ Այո, սիրենք, չնեղացնենք։ Հիմա աղջիկ կատու։ Կատվին, սիրում է կատվին։ Իսկ լավ բան է անում, որ սիրում է կատվին։ Այո, չի նեղացնում, չէ՞, կենդանու։ Ինչպիսի արարք է։ Լավ արարք է, շատ։ Եկել է տղան օգնում է։ Ապրես, ահա, լավ արարք է, թե վատ արարք։ Լավ արարք։ Իսկ որ դուք քայլելուց լինեք, մեկը ընկած լինի, ի՞նչ կանեք։ Օգնենք։ Օգնեք, կեցեք, դա լավ արարք է։ Ո՞ր արևին ես դնում։ Ապրես։ Հիմա դու ես ասում, Սյունե։ Հիմա լավ բարի է։ Այո, ի՞նչ են անում տղաները, Սյունե, պատմի հələ։ Շատ լավ արարք է։ Դե աղջիկը խնդրում է տղային, ասում է՝ հեռախոսդ դիր, արի գնանք խաղանք։ Հիմա տեսեք, իրենց դեմքերից ինչ եք կարծում, տղան համաձայնվել է, թե չէ։ Այո, կատարել է մայրիկի խնդրանքը, որովհետև մայրիկը շատ ուրախ է, չէ՞, որ իր խնդրանքը կատարել է։ Հիմա ինչ եք կարծում, դա լավ արարք է, թե վատ։ Այո, լավ արարք։ Լավ արարք է, այո, մայրիկին լսելը շատ լավ արարք է։ Դե դիր էստեղ, որտեղ ես դնելու։ Կեցես, հիմա դու ես ասում, իմ տղա։ Իրար հետ կռվում են։ Ահա, իսկ կռվելը առհասարակ լավ արարք է։ Ահա, կապ չունի ինչի համար են կռվում, չէ՞, կռվելը լավ արարք չի, կարելի է գեղեցիկ խոսել և իրար հասկանալ։ Որտեղ ես դնելու։ Շատ ապրես, դու արա, իմ տղա։ Մի հատ տղա աղբը Գնացել է գետից։ Ահա։ Ու մի հատ աղջիկ եկել տեսել է և ջղայնանում է, որ աղբը գցել է։ Այո, իսկ աղբը գետնին թափելը լավ արարք է։ Ոչ։ Իսկ որտեղ պիտի գցենք աղբը։ Աղբամանը։ Ահա, որ հետո մեզ էլ հարմար լինի, չէ՞, մեր տարածքը մաքուր լինի, որտեղ ես դնելու։ Սարքել ուրիշ բան։ Այո, կեցեք, ոտքով տրորում է ծաղիկները, կարելի է այդպես։ Ոչ, պիտի խնամենք, ջրենք, պահենք, ոչ թե տրորենք։ Դա լավ արարք է, թե վատ։ Այո, վատ արարք է, դրեցինք բարկացած արևի վրա։ Մյուսը, դու ասա, իմ աղջիկ։ Ինչ է արել։ Ահա, թափել է խաղալիքները, չի օգնել մայրիկին։ Դա լավ արարք է, ինչ եք կարծում։ Ոչ, մայրիկին չլսելը, թափելն ու կեղտոտելը վատ արարք է։ Ո՞ր արևին ես դնելու։ Ապրես։ Հիմա դու ասա։ Ասա վատ։ Նրանք խաբել։ Բայց կողքի տղան ինչ է անում, Հիլարյուշա, նայ, լացում է, չէ՞։ Ընկերը լացում է, ինքը կանգնած վրան ծիծաղում է, դա լավ արարք է։ Բոլորը հերթի մեջ շատ գեղեցիկ իրար սպասում են։ Տեսա՞ք, էս մյուս աղջիկը հետևից չի վազում գալիս, ասում՝ սա իմ հերթն է, չէ։ Սպասում են, նա կվերջացնի, հետո մյուսը։ Եղա՞։ Հիմա հերթի մեջ գեղեցիկ իրար սպասել ինչպիսի արարք է։ Լավ։ Լավ արարք է, չէ՞։ Եվ իսկ դա լավ արարք է։ Վատ։ Վատ։ Իսկ ինչ պիտի անել։ Վատ։ Իսկ ինչ պիտի անել։ Այո, վատն այդ բարկացած արևի վրա են դնելու, բայց փոխարենը ինչ պիտի անենք, սրա փոխարեն ինչ պիտի անենք, գնացեք։ Պետք է զիջել։ Այո, զիջել, չէ, պիտի խնդրել, ասել, կարելի է քո խաղալիքով խաղալ, նոր, ոչ թե ձեռքից խլել, չէ, այ դա վատ արարք է։ Երեխաները շատ Ահա։ Ավելի շատ երեխան է բարկացել, շունն էլ հələ տեսեք ինչ խեղճացած, վախեցած նայում է։ Իսկ կարելի է կենդանու վրա բարկանալ։ Որտեղ ես դնելու։ Շատ ապրես։ Կեցեք։